Հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, մենք ուղիղ հեռարձակում ենք իրականացնում Զվարթնոց օդանավակայանի տարածքից։ Նշեմ, որ այստեղ հավաքվել էին հազարավոր քաղաքացիներ, որպեսզի դիմավորեին Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանին, ում դատարանը կալանավորելու որոշում է կայացրել։ Հիշեցնեմ, որոշման հրապարակման պահին Դավիթ Համբարձումյանը Հայաստանում չէր գտնվում, սակայն հայտարարություն էր տարածել, որ վերադառնալու է, աշխատանքային այցով Մոսկվայում էր, եւ նա երբ ինքնաթիռից քիչ առաջ իջել է, նրան անմիջապես կալանավորել են։ Նշեմ, որ այստեղ ոչ միայն հազարավոր քաղաքացիներ էին եկել Դավիթ Համբարձումյանին դիմավորելու, այլ նաև մեծաթիվ ոստիկանական ուժեր։ Դուք ինքներդ կադրում տեսնում եք, թե ոստիկանական ուժերին բերված մեքենաների քանակը քանիսն է։ Նշեմ նաև, որ այստեղ էին Դավիթ Համբարձումյանի ընտանիքի անդամները, նրանք ընդգծում էին, որ Դավիթ Համբարձումյանը այս սցենարին պատրաստ է եղել եւ նրան չեն կարողացել համոզել, որպեսզի Հայաստան չվերադառնա։ Ես հիշեցնեմ, այստեղ քաղաքացիները վանկարկում էին ամոթ իշխանություններին եւ հստակ արձանագրում, որ այս ամենը հերթական քաղաքական հետապնդումն է։ Այսքանը, հարգելի հետևորդներ, շնորհակալ եմ մեր ուղիղ հեռարձակումներին հետևելու համար։